Երասխից դեպի Տիգրանաշեն գնացող հատվածում ադրբեջանցիների կողմից թիրախավորվել է հայկական բեռնատար մեքենա։ Օրերս հայտնել էր Facebook-յան օգտատեր Արթուր Գրիգորյանը ներկայացնելով տեսանյութ։ Նրա պնդմամբ իրավապահ մարմինները քրեական գործ են հարուցել, սակայն ինչ-ինչ օղակներ գործը փորձում են կոծկել։ Սեպտեմբերի 14-ին փաստերի ստուգման հարթակի լրագրողական թիմը եղել է ճանապարհի այդ հատվածում և տեսանկարահանել արդեն այրված մեքենան։ Բեռնատար մեքենայի վարորդը մեր լրագրողին հայտնել է, որ հավանաբար այրումը տեղի է ունեցել տեխնիկական պատճառներով։ Քնչական կոմիտեի լրատվական ծառայությունից ևս ՖԻՊՄ-ին ասացին, որ Բեռնատարի վարորդը հայտնել է իրավապահներին, թե Հայաստանից Ռուսաստանի Դաշնություն գազավորված ըմպելիքներ տեղափոխող մեքենան այրվել է մեքենայի կցորդիչի ձախ անիվի կողմից առաջացած կրակից։ Այսինքն տեղեկությունը, որ Բեռնատարը այրվել է ադրբեջանական կրակի հետևանքով, չի համապատասխանում իրականությանը։